2011 թվականից ասկերանի կենտրոնում Edline Holding ընկերությունը սկսեց ջերմոցային տնտեսության հիմնումը։ Սեփական միջոցների և գյուղի ու գյուղատնտեսության աջակցության հիմնադրամի օժանդակության շնորհիվ սկսեց կյանքի կոչվել մի ծրագիր, որը բիզնես լինելուց առաջ նախասիրություն էր։ Բերքը մի քիչ պակասա, բայց դա միանշանակ այդպես պետք է լիներ, տարեց տարի ավելի արժեքավոր որակ ենք ստանալու, ավելի շատ քանակ։ Իսկ թվականակի հետ կապված կարող եմ ասել օրական 500 վարդ մինիմում։ Արցախում աճեցված հոլանդական վարդերն արդեն տեղական շուկայում են։ Ներմուծվածից ոչնչով չեն տարբերվում, ասում է ընկերության գլխավոր մասնագետը և հավելում, եթե իհարկե հաշվի չառնենք թարմությունը։ Ամեն օրվա քաղած ծաղիկա և թարմա ուտնական պայմաններում կարելի է 7-10 օր նորմալ վիճակում։ Ժարմոց խնամում է 3 հոգի, գործը նոր է, շատ գաղտնիքներ, նաև ծաղիկների թաքու վարքն ու բարքը բացահայտվում են ընթացքում, օրինակ պարզվում է, որ գեղեցկուհին դասական երաժշտության սիրահար է։ Երաժշտությունը դա ոչ թե մեր աշխատողների համար է, դա զուտ ծաղկի նորմալ աճի, ինտենսիվ աճի համար է, ինչը որ ծաղկին պետք է հանգստություն։ Եվ երաժշտությունը հիմնական իրիկվա ժամերին, ոչ թե ցերեկվա, իրիկունը ավելի լավ է։ Ասենք բույս ավելի լավ է ընկալում այդ երաժշտությունը։ Առայժմ իրականություն է դարձել Edline Holding-ի ծրագրի մի մասը։ Մոտ 2200 քառակուսի մետր տարածք ունեցող ջերմոց ծաղկանոցում միայն հոլանդական վարդեր են աճում, նախագծի ընդլայնման հետ հնարավոր է և տեսականին փոխվի։ Լուսինե Ավանեսյան, Մեր Ժամարտիրոսյան, օր։